Բարև բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ երկու տեսակ շատ համով և փափուկ բուլկիների, ինչպես նաև խտացրած կաթով կակաոյի բաղադրատոմս։ Ուրեմն, ամանի մեջ կոտրում ենք երկու ձու, մի փոքր հարում իրար հետ, վրան ավելացնում 6 ճաշի գտալ շաքարավազ, իդեպ նշեմ, որ ես ցույց եմ տալիս երկու չափաբաժնի բաղադրիչների քանակը, մեկ չափաբաժնի համար ավելացնում ենք յուրաքանչյուր բաղադրիչի ուղիղ կեսը, վիդեոյի տակ ես ամբողջը կգրեմ։ Խառնելուց հետո վրան ավելացնում ենք մոտավորապես կես թեյի գտալ աղ, 6 ճաշի գտալ ձետ, կես լիտր կաթ գոլ վիճակում, խառնում ենք իրար հետ, նշեմ, որ ես գոլ ջրի մեջ ավելացրել եմ 2 թեյի գտալ շաքարավազ և փոխրեցուցիչ, լավ խառնում և ավելացնում ամանի մեջ։ Գտալը փոխարինում ենք միքսերով և լավ հարում։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք ալյուրը և հարում այնքան, որպեսի ստանանք խմոր։ Խմորը ունենալու է մոտավորապես այսպիսի տեսք, նայք ոչ շատ փափուկ է, ոչ շատ կպչող։ Ծածկում ենք սրբիչով և թողնում մոտավորապես 2 ժամ։ 2 ժամից հետո իմ խմորն ունի այսպիսի տեսք, տախտակի վրա ավելացնում ենք մի փոքր ալյուր, վերցնում խմորը, մի քիչ հունցում և բաժանում մասերի։ Վրան կսում հալեցրած կարակ, ավելացնում շաքարավազ, այսպես պտտելով ծածկում և սխմում ենք, որպեսի խմորը լավ կպնի։ Հետո 2 ծայրերը միացնում իրար, նորից լավ սխմում, մեջտեղից կտրված քանում և այսպես բացում մոտավորապես ստանալով սրտի տեսք։
Սրտաձև բուլկիները պատրաստ են, ջեռոցի տապակի մեջ կսել եմ մի փոքր ձետ, որպեսի բուլկիները չկպնեն, և յուրաքանչյուր բուլկի վրա կսում ենք ձու, և թողնում ենք ջեռոցում մոտավորապես 20 րոպե։ Ահա, մինչ բուլկիներս լինում են, պատրաստենք երկրորդ տեսակի բուլկին։ Վերցնում ենք երեք իրար հավասար գունդ, այսպես երկարացնում ենք, աշխատում ենք, որպեսի գնդերը լինեն նույն երկարության և հաստության։ Ստացած խմորները վերևի մասից ամրացնում իրար ու սկսում հյուսել։ Տակի հատվածից նույնպես ամրացնում ենք, մի քիչ սեղմում, որպեսի ավելի փամփլիկ տեսք տանք։ Ունենում ենք այսպիսի տեսք, և նորից վրան կսում ենք ձու և ուղարկում ջեռոցը 20 րոպեով։ Մինչ սրանք էլ են լինում ջեռոցում, եկեք անցնենք կակաոյին, ուրեմն բաժակի մեջ ավելացնում ենք 1 թեի գտալ կակաո, 2 թեի գտալ շաքարավազ, 4 ենք, և եթե ձեր կակաոյի մեջ է կան այսպիսի գնդեր, կթալի օգնությամբ, այսպես սեղմում ենք, որպեսի գնդեր չլինի են, 4 ենք իրար հետ, ահա, ավելացնում ենք մոտավորապես 2 թեի գտալ խտացրած կաթ, նորից խառնում, և եթե տեսնում եք դժվար է խառնվում, կարող եք ավելացնել տաք ջուր, հիմա ես ամբողջը կպատրաստեմ, տաք ջուրը կավելացնեմ և վերջնական տեսքով կմիանամ։ Պատրաստ են մեր կակաոները, ինչպես նաև մեր շատ համով բուլկիները, իրոք շատ համով են ստացվել, շատ փափուկ և շատ անուշ են բուրում, հուսամ հավանեցիք, անպայման կպատրաստեք, կփորձեք և կկիսվեք ինձ հետ։